20-րդ դարի առաջին պատերազմում հաղթած երկրներն իրար մեջ բաժանեցին այն տարածքները, որտեղ հայ լեգիոնականներն ինքնապաշտպանվել և պայքարել էին անհավասար կռվում։ Լեգիոնականների անձնական պատմությունները գրքում ներկայացված են պատմական համատեքստում։ Հայ լեգիոնականները գրքի թարգմանությունն ու հրատարակությունն իրականացվել է Գալուստ Գյուլբենկյան հիմնադրամի աջակցությամբ։ Հիմնադրամում վստահ են, սա պատմական դաս է, որին պետք է ծանոթ լինեն բոլորը։ Այսինքն կարևոր պատմական նյութն է, որ թե Սփյուռքի մեջ և մանավանդ Հայաստանի մեջ մարդիկ դեղյակ չեն այս պատմությանեն, և այդու համար որոշեցինք որ ժանդակել ընդհանրապես Սփյուռքի մեջ այս մասին շատ քիչ գիտենք, քիչ պատմությունը գործված է, և այդու համար որ քիչ կարևոր է, որ այդ պատմությունը իդ մեջտեղ բերել։ Սյուզան Փոլ Փաթին նախ գրել է իր հիշողությունները, հետո գտել նոր պատմություններ, դրանցից մեկը Ռազմիկ Փանոսյանի մեծ հոր Հակոբ Փանոսյանի պատմությունն է։ Մենք ունեինք եւ ընտանիքի մեջ ունեինք մեծ հայրս լեժոնական եղած է, եւ իրեն խելգեցի նկարը, որ նրախիների մեջ ունեինք, եւ քիրկին նկարը տեսա, որ լույս տեսած է Հայաստան, գողքի նկարը մեծ հորս նկարն է։ Զորացրումից հետո Հակոբ Փանոսյանը չի վերադարձել նահանգներ, տեղափոխվել է Քեսապ և վերապրածների հետ պաշտպանել ու վերակառուցել է հայրենի գյուղը։ Լեգիոնականների սերունդները փաստում են, նրանց նկատմամբ մեծ հարգանք կար, բայց արածի մասին քիչ բան էր հայտնի, կորցրածի ու տեսածի մասին չեն խոսում, որոշ հուշեր հրատարակվել են 40 տարի անց։ Շատ լավ կհիշեմ, որ իրեն համար մեծ հպարտություն էր, որ ամեն տարի մեկ անգամ ֆրանսական թեսպանադուն գերտար, և որպես ֆրանսիայի լեժիոներ շատ չնչին, այսանք սիմբոլիկ թոշակ մգստանար, բայց իրեն համարադի շատ կարևոր էր, որ մինչև իր կյանքին վերջը կնհադեց ֆրանսիայի կառավարությունը։ Մեծ պատերազմում հայերի ներդրման մասին պատմություններն այսօր էլ արդիական են, սա պատմական դաս է սերունդներին և հարգանքի տուրք նրանց, ովքեր զոհաբերեցին իրենց կյանքը։